փխրուն իրան նեկավաթը գինու, հազարալի զու զանգեր կան ներսում, աժնաբույր կաթիլները լացն են իր հոգու, կենացների տարափի տակ ոչ ոք չի տեսնում. Փշրված աստղիկ է ճերմակ սփռոցի վրա, երեփվող կարոտ ու համբույրի տենչ, զվարճանքն է անհոգ սեղանակիցը նրա, շուրջը բաժակաճառեր կեղծ ու սնամեջ։ Մայրանալ երազող կին է գինու գավաթը, չծնված մանկամբույրն է հպվել բռունգին, քնքշանքից զրկված այրի է քունը կորցրած, պանդուխտի տխուր երկ ուխված կռունգին։ Հոգնել է սիրախաղից գավաթի հաստաշուրդ, նրա բիրտ համբույրից նուրբ շուրտն է ճաքել, թախծում է խնջույքում գեղ ու անհագուրդ, նման անտեսված դռան, որ ոչ ոք չի թագել։ Տխրության մրուրով է պատված նրա հավատը, կաթիլները վերացվել են թթվահամ մաճառի, ձեռքից ձեռք անցնող կին է գինու գավաթը, աղմուկի մեջ խլացող ծափ բաժակաճառի։ Thank you.